Եվ այսպես այսօր աշխատանքային այցով Լոռու մարզում մասնավորապես Վանաձորում էր Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը, նա նորակառույց տեխնոլոգիական կենտրոնի Բաքում նախանդիպել է քիմիագործների հետ, ովքեր շնորհակալություն են հայտնել 5 ամսվա աշխատավարձը ստանալու համար, որից հետո վարչապետը ծանոթացել է տեխնոպարկի պայմաններին, ապա մարզպետ Արթուր Նալբանդյանը Կարապետյանին է ներկայացրել մարզի զարգացման հեռանկարները։ Վարչապետը լսել է ոչ միայն մարզպետին, այլև մարզի ֆերմերներին, փոքր և միջին ձեռնարկատերերին, մարզպետ Արնի ստորաբաժանումների ղեկավարներին, համայնքապետերին և այլ տնտեսվարողների։ Վարչապետը մի շարք հարցերում աջակցություն է խոստացել։ Այցի մանրամասները կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։